առաջին ֆիլմը, որ մենք ունեցել ենք 2005-ին էր, մեր ֆիլմի ոլորտի մեջ գործունեությունը 2005-ից է սկսել։ Եվ առաջին ֆիլմը Վարագավանքի վերջին պահակի, կեսդարյա պահակի Վարագա պարոն Պետրոսի կյանքը ներկայացնում։ Եթե կարելի ասել, ֆիլմ չեմ անում, ամեն դեպքում 7 րոպե տևողությամբ կարճ մի բան է։ Ջուղա ֆիլմը մոտ 20 րոպե է տևում, և երկրորդ կուրսն էր, և ահա այս երկրորդ աշխատանքը 2007-ին նախագահի մրցանակ շահեց, և հետո ուրիշ մրցանակներ էլ, ես եմ կինոփառատոն, տարբեր ուրիշ մրցանակներ էլ շահեց իհարկե։ Մշակույթի ողբերգություն է ներկայացնում, ըստ էության երկրորդ ցեղասպանություն, որտեղ 1918-ին Նախիջևանահայության նկատմամբ տեղի ունեցել Մուսաֆաթ կառավարության կողմից և Քեմալական Թուրքիայի աջակցությամբ, ուրեմն տեղի ունեցել հայ ժողովրդի բնաջնջում, և նրանցից մնացած հիշատակներն էլ փաստորեն սա էլ մշակութային եղերն է, սա էլ արդեն 98 թվականից ի վեր 2005-ին ավարտեցին իրենց զինուժի գործադրման տեղակետ, և ուրեմն ըստ էության տեղի ունեցավ երկու ցեղասպանություն, մեկը այդ խաչքարերը արարողների նկատմամբ, մյուսը արդեն մշակութային ժառանգության։ Եվ արդյունքում մեր հինավուրց օրանը, օրանի այդ հատվածը, մշակութազերծ տարածքի վերածվեց։ Հայաստանյան որևէ հեռուստատեսություն, օրինակ եմ ասում, ասի, որ այս ֆիլմը ուզում ենք ցուցադրել, դո մի երկու ձեռք էլ պարտք կառնեմ, կասեմ այո, համաձայն ենք, կա Կաշենին նվիրված սա զվարթնոցի հորինվածքը կրկնած բացառիկ մի հուշարձան է, ուրեմն դրան նվիրված մեկ ֆիլմ այս տարի կունենանք, կունենանք ֆիլմ նաև Արատգիրի վերջին հայը վերնագրով, Սարգիս Միրանշահյանի մասին է լինելու այդ ֆիլմը, Սարգիս Միրանշահյանը վերջին հայն էր Արատգիրի, որ 2008-ին վախճանվեց,